Եթերում CBC FM-ի նորությունների թողարկումն է խոսափողը Մոտոյ Նիգար Ջամալը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը շնորհավորել ադրբեջանցի կանանց մարտի 8-ի կանանց միջազգային օրվա կապակցությամբ։ Շնորհավորական ուղերձում մասնավորապես ասված է. «Մեր ժողովուրդը իր դարավոր պատմության ընթացքում կնոջ համարել է վեհության մարմնավորում և միշտ խորհարգանք է դրսևորել նրա նկատմամբ»։ Անցյալի օր հասական ոչնչ բարին ադրբեջանցի կանայք միշտ արժանապատվորեն կատարել են իրենց առաքելությունը։ Նրանք անգնահատել և վաստակուն են ազգային և հոգևոր արժեքների ամբողջության պահպանման գործում, որոնք ներդրում են հանդիսանում համամարտկային մշակույթի կանց։ Մեր անձնորած մայրերը, ինչպես հարյուրավոր տարիներ առաջ, մեծացնում են զավակներու դուստրեր, ովքեր իրենց մայրիկի պես թանկ ու սուրբ են համարում հայրենիքը, և որոնց սրտերը լի են հայրենի հողի նկատմամբ սիրով։ Դրա ավարտ դրսևորում մեր երիտասարդության անմոռանալի քաջագործությունն է, որը ժողովրդին փայլուն հաղթանակ նվիրեց հանուն արդար գործի մղված հայրենական պատերազմում։ Հավատում եմ, որ հարուստ հոգևոր աշխարհ ունեցող ադրբեջանցի կանայք ստեղծագործելու իրենց ձգտման շնորհիվ առաջկա տարիներին էլ հասարակության կյանքում կբերեն բարձրաժեքներ և նոր լուսավոր էջեր կգրեն մեր անկախության տարեգրության մեջ։ Մարտի 5-ին հայկական կողմի հերթական սադրանքը եւս մեկ անգամ վկայում է 2020 թվականի նոյեմբերի 10-ին Ադրբեջանի, Հայաստանի եւ Ռուսաստանի ղեկավարների կողմից ստորագրված Երակոմ հայտարարության բոլոր կետերի լիաժերք եւ անվերապահ կատարման անհրաժեշտության մասին։ Այս մասին խորհրդարանի լիագումարն իսկ ելույթի ժամանակ հայտարարել Ադրբեջանի Միլի Մեջլիսի նախագահ Սահիբա Գաֆարովան։ Թող ամենազորը լուսավորի սադրանքի ժամանակ զոհված մերնահատակների հոգիները, վիրավորների մաղթում ենք շուտապույտ ապաքինում, հավելել է խոսնակը։ Նիկոլ Փաշինյան ահաբեկչությունը Հայաստանի քաղաքականության շարունակությունն է, որը ռազմական ագրեսիա իրականացնում Ադրբեջանի դեմ, ադրբեջանական տարածքներ տեղափոխելով զինվորականներ, զենքականներ և սպանելով խաղաղ բնակիչների։ Այս մասին իր Թվիտերյան էջում գրել է Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակ Այխան Հաջազադեն։ Հայաստանի նման անօրինական գործողությունները կասեցնել Ադրբեջանի օրինական միջոցները բակասած են իր ինքնիշխան տարածքներում կարգ ու կանոն հաստատելուց հասվում հրապարակման մեջ։ Նիկոլ Փաշինյան հարավային Կովկասում հատուկ բանագնաց Բրիս Ռոքֆեյեթ հանդիպման Ադրբեջանի մեղադրել է ռահաբեկչության մեջ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը իր տեղեկագրում խեղաթյուրել է փաստերը և կեղծ տեղեկություններ տարածել Կիրակի օրը մարտի 5-ին Խանքենդի Խալֆալի Թուրսու ճանապարհին տեղի ունեցած զինված միջադեպի վերաբերյալ։ Այս մասին ասում է Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրության մեջ։ Մինչև ատամները զինված հայ զինծառայողներին որպես ոստիկաններ ներկայացնելը ոչ այլ ինչ է, քան կեղծավորություն, նշում է Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը։ Հակառակ Երակոմ հայտարարության դրույթներին Հայաստանը շարունակում է զենք, զինամթերք և զինատեխնիկա մատակարարել Ադրբեջանի Ղարաբաղի տնտեսական շրջանում հայկական անօրինական զինված խմբավորումներին զինվորականներ ուղարկել այնտեղ։ Նման անընդունելի դեպքերը անհապաղ կանխելու համար ռուսական խաղաղապահ զորախումբը պետք է կատարի իր պարտավորությունները, նշվում է հայտարարությունում։ Եվս մեկ անգամ նախազգուշացնում ենք, որ Հայաստանի կողմից ռազմական բեռների փոխադրում Ադրբեջանի տարածք պետք է մեկնմիջ դադարեցվի և հայկական զորքերը ամբողջությամբ դուրս վերվեն այնտեղից։ Հակառակը դեպքում ադրբեջանական կողմը ստիպված կլինի ձեռնարկել անհրաժեշտ միջոցներ հայկական ապօրինի զինված կազմավորումները զինաթափելու և վնասազերծելու համար, դրա համար օգտագործելով բոլոր հնարավորությունները, ասված է պաշտպանության նախարարության հաղորդագրության մեջ։ Տեղ ունեցած իրադարձությունները ևս մեկ անգամ հաստատում են Ադրբեջանի տարածքում Լաչինի ճանապարհի վերահսկողության ռեժիմի ապահովման անհրաժեշտությունը, նշվում է հայտարարության մեջ։ Ադրբեջանի փոխարտգործնախարար Էլնուր Մամեդովը Հնդկաստան կատարած աշխատանքային այցի ընթացքում մասնակցել է Ռասինա Դալֆոգու ֆորումին։ Նշվում է, որ Էլնուր Մամեդովը ելույթ ունեցել ֆորումում, այցի շրջանակներում հանդիպել է Հնդկաստանի արտաքին գործերի և մշակույթի պետական նախարար Մենակշի Լեխի և Հնդկաստանի արտաքին գործերի նախարարության արևմտյան հարցերով քարտուղար Սանջայ Վերմայի հետ։ Հանդիպումների ընթացքում ընդքերի փոխանակություն է կատարվել Ադրբեջանի և Հնդկաստանի միջև երկկողմ և բազմակողմ համագործակցության հարցերի շուրջ։ Փոխնախարարը զորսակի Հայաստանին տեղեկացրել է հետակամարտային շրջանում տարածաշրջանում տիրող իրավիճակի, խաղաղության ապահովման ուղղված Ադրբեջանի ջանքերի և այլնի մասին։ Ելույթ ունենալով համաժողովում Ելնուր Մամեդովը ընդգծել է, որ Ադրբեջանը որպես միջազգային հանրության պատասխանատու անդամ միշտ հավատարիմ է համաշխարհային զարգացման օրակարգին և Իրավանն ներդնում միջազգային խաղաղության և անվտանգության հաստատման գործում։ Ավելի ու ավելի է մեծանում Ադրբեջանի դերը Եվրամիության էներգետիկ անվտանգության ապահովման գործում։ Այս մասին հայտարարել է պրոֆեսոր, ամերիկյան քաղաքական գիտությունների ասոցիացիայի անդամ Բրենդա Շաֆերը Հարավային Կովկասի աջող դերը Եվրոպական էներգետիկ անվտանգության մեջ թեմայով վեբինարում, որը կազմակերպվել է Կենտրոնական Ասիայի և Կովկասի ինստիտուտի Պետաքսե ճանապարհի ուսումնասիրության ծրագրի կողմից։ Փորձագետը նշել է, որ Ռուսաստանի և Ուկրաինայի միջև պատերազմի հետ կապված Եվրամիությունը հատուկ ուշադրություն է դարձնում էներգետիկ անվտանգության հարցերին։
Շաֆերը ընդգծել է Ադրբեջանի կարևոր դեր, այնպիսի նախագծերում, ինչպիսիք են հարավային գազային միջանցքը, Հունաստան-Բուլղարիա ինտերկոնեկտորը։ Հունաստան-Բուլղարիա ինտերկոնեկտորի գործարկման համար հսկայական ենթակառուցվածքային աշխատանք է կատարվել։ Այժմ Ադրբեջանը կարող է գազ արտահանել այդ խողովակային շարերով ոչ միայն Բուլղարիա, այլ նաև այլ երկրներ, ասել են նա։ Ամերիկայի Միացյալ Նահանգները ոչ թե միջնորդ Ադրբեջանի և Հայաստանի միջև, այլ գործընկեր, այս մասին հայտարել է ԱՄՆ Պետդեպարտամենտի խոսնակ Նեդ Պրայսը, մեկնաբանելով Ադրբեջան կատարածի ժամանակ Մոսկվայի միջնորդական դերի կարևորության մասին Ռուսաստանի արտգործնախարարության ղեկավար Սերգեյ Լավրովի հայտարարության վերաբերյալ լրագրողի հարցը. «Մենք չենք պատրաստվում միջնորդական ինչ-որ առաքելությամբ հանդես գալ, և ըստ էության մենք միջնորդ չենք. Մենք երկու երկրների գործընկերներ ենք. Կարծում ենք, որ թե խոսքով, թե գործով մենք ցույցտվեցինք երկու երկրների հետ մեր հարաբերությունների բնույթը, երկու երկրների մեր ձեսնելու մեր ընդունակությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերություններում լրացուցիչ առաջընթացին նպաստելու մեր պատրաստակամությունը», ընդգծել է Պրայսը։ Ադրբեջանի արտակարգ իրավիճակների նախարարության շարժական դաշտային հիվանդանոցը, որը ուղարկվել է Թուրքիայում տեղի ունեցած հզոր երկրաշարժի գոտի, շարունակում է բուժօգնություն ցուցաբերել տուժածներին։ Ինչպես հայտնել են ԱԻՆ-ի մամուլի ծառայությունից, անցած ժամանակահատվածում բարձր մակարդակի բժշկական ծառայությունները մատուցվել 3016 տուժածների, այդ թվում 655 երեխաների։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թիրակղզում սպասվում են թույլ տեղումներ անձրևի տեսքով։ Կլինի ուժեղ հյուսիսային արևմտյան քամին։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 5-8 ցերեկը 8-12 աստիճան։ Ադրբեջանի մարզերում նույնպես սպասվում են տեղումներ լեռնային շրջաններում ձյան տեսքով։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 3-7 ցերեկը 12-17 աստիճան։ Լեռնային գիշերը 2-7 աստիճան, սուր ցերեկը 0-5 աստիճան։ Շուշա, Խոջալու, Խոջավենդ, Խանքենդիում 3-6 աստիճան, Աղնան, Ֆիզուլիում մինչև 10 աստիճան ջանտակություն, Ջեբրայել, Զանգիլան և Ուգուբատլիում 6-10 աստիճանտակություն, Իսլաչինում և Քելբաջարում 1-2 աստիճան ցուրտ։ Արյուն 2 ու 7 FM